Բարի ողջույն, հարգելիներս, շարունակում ենք մեր եթերներից հաջորդը, այսօր կխոսենք բարոյականության մասին։ Մեր իրականությունը բավականին ավերված է եւ այդ ավերման մեջ ամենավնասված տարածքը բարոյականությունն է։ Հայրենասիրությունը չի, իրար հարգանքը չի, բարոյականություն, այսինքն ամեն ինչի հիմքը մեր հասարակության վնասված է, որը իմ պատկերացումներով դա բարոյական տարածքն է։ Ինչու՞մ եմ սա ես կարևորում։ Մենք խոսույթի մեջ, երբ որ իրար հետ ընկերական շրջապատում կամ հասարակական դաշտում, երբ որ զրուցում ենք, ասում ենք, ինչ անբարոյական մարդեր, անբարոյական հարաբերություններ են, անբարոյականի վաստակ կամ զավակ, ես էլ են ասում։ Ուրեմն մենք այդ ամեն ինչը ունենք։ Բայց հենց որ գալիս է արդեն իրական հարաբերությունները կառուցելու ժամանակ եւ սեփական անձը պաշտպանելու կամ ինչ-որ մի խնդիր պաշտպանելու ժամանակ բարոյական նորմը շատ արագ մղվում է հետին պլան, շատ արագ։ Հետո վերականգնել հնարավոր չի լինում այն կորուստներ, որոնք կապված են բարոյականության հետ։ Իհարկե, մի դատիր ոչ չդատվես, հայտնի բանաձևը կա, Աստվածաշնչյան, ես չեմ դատում, ես դիտարկում եմ անում, որպեսզի կարողանանք այդ դիտարկման միջոցով նայել հասկանալ, թե բարոյական անկման պատճառը որն է, ինչպես եղավ, որ հայ ժողովուրդը այս աստիճանի բարոյազրկվեց։ Երբ որ ամբողջ Երևանում բարձրարկ շենքեր են կառուցում, տրամաբանության հարցը ում համար։ Պատասխանը այն կողքի գյուղերի համար, որոնք որ նախատեսում են դատարկել։ Այս նախաբանից հետո բարևներս եւս մեկ անգամ Հիմա խոսքը սկզբից Ալեքսանյան Դավիթին, հետո նոր Հարություն Սահակյանին, համեցեք։ Շնորհակալություն։ Սա այն թեման է, որը մարդուն ուղեկցում է ծնված օրվանից կարելի ասել մինչև իր մահը։ Իհարկե նորածին երեխան գաղափար չունի բարոյականության կամ ընդհանրապես այն արժեքների մասին, այն աշխարհի մասին, որտեղ ինքը հայտնվել է պատահաբար։ Բայց այն պայմանները, որի մեջ ինքը ծնվում է, արդեն այդ կաղապարը ուրեմն պատում է իրեն, ինքը այսինքն կաղապարի մեջ է ծնվում, այդ կաղապարը ժամանակի ընթացքում իրեն վերը մարմնավորում է, այսպես ասենք, եթե մարդը որպես նյութեղեն արարած ծնվում է եւ մեծանում է, իր հետ միասին, այդ մեծանալու հետ միասին ձևավորվում է մարդու ներքին, այսպես ասենք, աշխարհը, ներաշխարհը։ Այդ բարոյականությունը եւ մնացած կատեգորիաները հենց այդ ներաշխարհի մեջ են ձևավորվում եւ աճում ու զարգանում։ Դա իհարկե կապված է դաստիարակությունից, սկսած ընտանեկան նիստուկացից, ընտանեկան դրվածքից, ընտանեկան դաստիարակությունից մինչև արդեն հասարակական, արդեն առաջի քայլադպրոց, ինստիտուտ, կամ չգիտեմ աշխատանքային կոլեկտիվ եւ այլն։ Այնուամենայնիվ, շատ կարևոր է նախնական մարդու դաստիարակությունը, բոլորն էլ այդպես են ասում, մարդ ընտանիքում ինչպես դաստիարակվում է, այնպես էլ իրեն դրսևորում է նաև հասարակության մեջ եւ ամենուր։ Բայց լինում է նաև այլ ավելի ճիշտ ոչ թե օրինաչափություն, այլ հակառակը մարդը ընտանիքում նորմալ դրսևորում է իրեն, նորմալ դաստիարակություն է ստանում, բայց հենց սկսում է դուրս գալ ընտանիքից, շփվել շրջապատի հետ, այդ վերափոխման, կերպարանափոխման երևույթներ են տեղի ունենում։ Այսինքն հասարակությունը ինքն է, այսպես ասենք, այդ անբարոյականության, կարելի ասել, մթնոլորտը ձևավորում։ Բնական է, հազարավոր, միլիոնավոր ընտանիքներ իրար նման չեն։ Մի ծայրահեղությունից միայն ծայրահեղություն է գնում բարոյականության առումով եւ նայած ոչ մասն է գերակշռում։ Ես կխոսեմ երկու շատ կարևոր հիմնական սկզբունքների մասին, որոնք մեծ դեր են խաղում ոչ միայն բարոյականության ձևավորման, այլև նրա
դեմ այսպես կոչված ոտնձգություն կատարելու եւ հատկապես բարոյականությունը արժեզրկելու, որակազրկելու ու նույնիսկ ոչնչացնելու առումով։ Այնպես ինչպես արդեն ասեցի մոտավորապես մարդը երկու հիմնական բաղադրիչներից է բաղկացած նյութեղեն եւ նյութական աշխարհ, ոգեղեն եւ ոգեվոր աշխարհ։ Բարոյականությունը ինքը ոգեղեն արժեք է։ Բայց քանի որ մարդը ապրում է նյութական տարածության մեջ, նյութական աշխարհում, նյութեղեն աշխարհում, նյութի ազդեցությունը շատ մեծ է։ Մարդը որքան ընտանիքում նորից ասեցի բարոյական բարձր արժեքներ է ձեռք բերում, բայց դուրս գալով ընտանիքից նա շփվելով, ավելի ճիշտ ենթարկվելով այդ նյութերի ազդեցությանը ինստինկտյան կերպարանափոխվում է։ Ես ընդհանրապես մեխանիկան եմ բացատրում, ինչ այսպես կոչված ազգակների ազդեցությամբ է տեղի ունենում բարոյալքումը կամ բարոյազուրկ դառնալը կամ չգիտեմ բարոյականությունից իսպար զրկվելը։ Կարճ ասած, եթե ընդհանրացնենք, ստացվում է, որ մարդը ունի եւ հոգևոր արժեք եւ մարդու կյանքը կախված է եւ հոգևոր արժեքներից եւ նյութական արժեքներից։ Նայած թե որտեղ իր մեջ այդ պահին գերակշռում իր այսպես կոչված կյանքը որ արժեքների վրա է ինքը կառուցում, թե նյութականի վրա է հենվում, թե բարոյականի վրա է հենվում, դրանից էլ կախված իր մոտ այդ բալանսը պահպանվում է։ Ցավոք սրտի ժամանակակից ոչ միայն Հայաստանում, իհարկե ամբողջ աշխարհում այդպես է նյութականը այսօր կերել է, կարելի ասել բարոյականի։ Նույնիսկ մարդկանց մոտ, այսպես ասենք, բան է առաջանում, հպարտության զգացում են մարդիկ հպարտանում են դրա համար, որ իրենք կարողանում են կարողացել են այսպես կոչված այնքան նյութական արժեք կուտակել, որ իրենց այլևս ոչինչ չի հետաքրքրում։ Կարևորը իրենք Շատ լավ, խնդրում եմ կլորացնես, որ մեր մոտ երկխոսություն լինի, որտեղ մոնոլոգ է ստացվում։ Շատ լավ։ Մի խոսքով բարոյականության վրա ամենամեծ ազդեցություն, բացասական ազդեցություն գործում է նյութականը։ Այսինքն կարճ ասած, փողը փչացնում է մարդուն։ Առաջում այսքան։ Ավեցեք, հարություն։ Ողջունում եմ բոլորին։ Ուրեմն սիրելի գործընկերներ, բարոյականության հետ կապված բաժանենք բարոյականությունը մի քանի մասերի, որ ավելի լավ հասկանանք, հա, պատճառ-հետևանքային կապը։ Առհասարակ բարոյականության տարածքը պատկանում է սեռական հոլովին, որը մենք հայոց լեզվի մեջ ունենք սեռական, ուղղական, սեռական, տրական եւ այլ եւ այլ։ Սեռական տարածքի հետ հարաբերությունների հետ կապված մեծագույն խնդիր կա, դա եղել է չիմացության հետևանքով։ Օրինակ, մեկ պարզ դիպուկ օրինակ բերեմ, որ հարաբերությունների մեջ առհասարակ զույգերի հարաբերության այդ ինստիտուտի մեջ ես չեմ անձնավորում ոչ ոքի, բառից ուղիղ իմաստով։ Զույգերի հարաբերության ինստիտուտի մեջ բառից ուղիղ իմաստով պետք է լինի մտքերին անսահմանափակ ազատություն, որովհետև մենք մեջբերում անեմ ազատ անկախ Հայաստան, Սվաբոդա это рай и так далее, и так далее։ Դա հստակ ցույց է տվել, սիրելի գործընկերներ, Կամասուտրան թե գրելով, թե նկարներով այդ մեթոդոլոգիան ամբողջությամբ ցույց է տված։ Դա առհասարակ սեռական կոնտակտի հետ կապված կապ չլինելու հետևանքներն է, որ առաջացել է փողոցում մեկը մեկին քֆուրով խոսալ կամ ինչպես ասում ենք հայոյել, սրա մաման, նրա պապան եւ այլ, դա բարոյականությունից բնականաբար դուրս է, այսինքն բարոյական արժեքները այդպես են ոչնչացել։ Իսկ իրական բարոյականության տարածքը, երբ որ դիմացինին չեն ասում անդադ դու սխալ ես, այսինքն եթե հիմա ասեմ սիրելի գործընկերներ, դուք սխալ եք, ինչ անում եք սխալ եք անում, բնականաբար արդեն հոգեբանական անկում է լինում։ Նույնիսկ ասում եմ մարդը այդքան պիտի արած գործը լինի, սխալ արած լինի, բայց ես գիտակցելով ընդհակառակը յուրաքանչյուր մարդ այս կյանքի մեջ մի տեսակ ընդամենը մի տեսակ, այլ չկա, գոյություն չունի։
Յուրաքանչյուր մարդ իր տեսակետի մեջ իրավացի է, կապ չունի ճիշտ կլինի, սուտ կլինի, ճշմարտություն կլինի, այդ տեսակի մեջ ճիշտ է։ Հիմա այստեղ նաև մեծ մեծագույն էլի խնդրեմ կա, բարոյականությունը նախ արդարացումն է, որովհետև եթե նայում ենք մարդու իրավունքների տեսանկյունից, պաշտպանի տեսանկյունից, հա, աշխարհաքաղաքական օրենսդրության մեջ, ցանկացած դեպքում մարդը արդարացվում է։ Եթե նայում ենք կրոնական տարածքից, մենք ասում ենք ունենք երկու հրեշտակներ՝ բարի եւ չար, այս երկու կողմերն են։ Մեկը արդարացնում է, մեկը ասում է դու ճիշտ ես հիմնավորում, այլ մեկը ասում է չէ սխալ ես։ Հիմա ամբողջ խնդիրը կայանում նաև նրանում, որ դրան գան ներդաշնակության, այսինքն գան հավասարման, իրար հետ լեզու գտնելու։ Երբ որ այս ընտանեկան ինստիտուտը քանդվել է, ինչի համար, որովհետև գիտություն չի եղել, որպեսզի իմանան ոնց է պետք սիրել մեկը մեկուն, հա, ասենք զույգը սիրի մեկը մեկուն, բայց այդ գիտությունները ընդհանուր առմամբ եղել է, տարածված չեղել, իրենց ոնց որ պետքն է։ Դրա համար այդ բառամթերքը, բառապաշարը իր ճիշտ օգտագործման տեղն է, ասում ենք ինչը բան է, բնական է, դա բարոյական է։ Բայց դա մեկ ուրիշ բան է, ինչ ամբաղ-զամբաղ խոսալը մեկ ուրիշ բան է, էլի փողոցում, քֆուր, քյաֆառով էդ դա լրիվ ուրիշ հարց է։ Ամեն բառը հստակ նկարագրում է տվյալ սեռական հոլովին պատկանող հարաբերությունների դիրքն ու դիրքորոշումն ու ձև ու ձևաչափերն ու զգացմունքները։ Այդ ազատություն միմյանց չտալու խնդիրն էլ է, էլի, որովհետև եթե համարում է կինը որպես տան ինստիտուտի մեջ, որպես քահանա, ըստ եկեղեցու տեսանկյունի, այսինքն խոստովանա մայր է դառնում, ինչ որ միտեղ խոստովանա հայրն է, եւ տիտղոսն է վերցնում, էլ ինչ որ միտեղ։ Այդ ամեն ինչը չի գործում, էլի հիմա։ Դրա համար վարքաբեկելը ամենից հեշտ բաներից մեկն է, էլի, վարքաբեկենք։ Դա մեծ խնդիր է, բայց բարոյական հաղթանակ տանել նախ պիտի մենք մղենք դիմացիներին դեպի հաղթանակի, որ մենք հաղթանակը տոնենք։ Հիմա մենք գործ ենք անում, չէ՞, ես օրինակ ինձ վրա բերեմ, ես պետք է մղեմ ձեզ, չէ՞, ոգեշնչեմ, որ մենք գնանք դեպի հաղթանակի։ Դա ուրեմն բարոյական հաղթանակ։ Եթե ես չեմ ոգեշնչում ձեզ, օրինակի համար չեմ ասում պետքա գնանք, բայց հիմնավոր կերպով ինչի համար պետքա այս քայլարն, ինչի համար պետք է չհանձնվենք, դա բարոյական քայլ է իմ կողմից որպես դիտարկում, բայց որ ասեմ, անգեր Մկրտչյան կամ անգեր Ալեքսանյան, ինչների տապետ, բանու գործ չունեք, այսինքն լիքը գործեր թողած ինչ կստացվի, չի ստացվի, դες ինչին է պետք, դա արդեն մտնում է բարոյական տարածքից դուրս։ Դա զրպարտության մեջ է մտնում։ Ես այսքանով կլորացնում խոսքը Մկրտչյան ջան, փոխանցում քեզ համեցի։ Շատ լավ, տեսեք մենք քննարկում ենք խնդիրը մի քանի ասպեկտից, եթե քո հղման ճանապարհով կամ ասուտրան գնա մի 2000 տարի կա, ուրեմն քաղաքակրթության մեջ այդ խնդիրը 2000 տարի առաջ լուծել փակել դրել են ենքով, այնինքն ովքեր որ հասկանում են, որ այդ թեման ոչ թե քննարկման է, այլ ինքը քննարկումն 2000 տարի առաջ ավարտվել է դրա քննարկումը, այդտեղ մնում է թե մարդկանց որ խումբը ինչ հակումներ ունի եւ ինչպես է իրեն դրսևորում այդ քու նշած տարածքում։ Հիմա բացի այդ խնդիրը, որ մենք կապում ենք սեռական փոխհարաբերության հետ, բարոյականությունը չի կարա միայն նման դրսևորում ունենա, այդ զուտ ֆիզիոլոգիական դրսևորումներից մեկն է, մի ասպեկտն է։ Մենք ունենք պատերազմի մեջ բարոյականության խնդիր, մենք ունենք սոցիալական հարաբերությունների մեջ բարոյականության խնդիր, մենք ունենք միջանձնային հարաբերությունների մեջ հասարակական խնդիրները կարգավորելու այս բոլոր հարցերը կան ու ամեն անգամ հանրությունը հայտնում է խնդրի առաջ, երբ որ բարոյականության նորմատիվները անկում են ապրել։ Արցախի կորուստը դա բարոյական չափորոշիչների պատճառով տեղի ունեցավ, ոչ թե նրա համար, որ մենք զինվոր չենք, մեր զինվոր տղաները, ովքեր որ գիտակցում են, ովքեր որ բարոյական բարձր տարածքում են, իրենք գնացին այս կյանքը տվեցին, զոհվեցին, չէ։ 5000 զոհ ունենք եւ այդքան էլ վիրավոր ունենք, ուրեմն դրանք բարոյական բարձր չափորոշիչներով մարդիկ են, նրանք ովքեր մասնակցել են պատերազմ։ Եվ կան մարդիկ, ովքեր որ այդ պատերազմից խուսափեցին եւ այդ անբարոյականությունը իրենք ցույց են տվել, թաքցնելով դա տարբեր բաների տակ, բայց յուրաքանչյուրը գիտեն իրենցից սկսած, որ իրենք եղել են անբարոյական դաշտում։ Հաջորդը, երբ մենք խոսում ենք
տան մեջ բարոյական նորմերի բացակայության մասին կամ ոչ բավարար բարոյական փոխհարաբերությունների մասին ընտանիքի մեջ, երբ որ մեծի պահվածքը կամ կրծերի պահվածքը չեն բխում նորմատիվների ժառանգական, այսինքն եռամիասնությունը չի ապահովում եւ կողմերը իրար դիտարկում են որպես շահագործման գործիք։ Այդ մասին չեն բարձրաձայնում, չի ասվում այդ մասին, բայց յուրաքանչյուրը գիտի, որ ինքը շահագործվում է այդ իրավիճակում։ Լռելային տանում է այդ շահագործման խնդիրը։ Հետո այդ շահագործումը պայթումը դրսևորում ունի, բայց ոչ ուղիղ, կողմերը խուսափում են պայթման իրական պատճառը ներկայացնել իրար, այլ շեղ անհետաքրքիր են բերում, մասնավորապես ասենք, ինչիա սուրճը սառը, մենք անեկդոտ ունենք, չէ՞ որ կինը գալիս է տուն, այդ տղամարդն ասում է, դե ամեն ինչ ասել է, այնքան ինչ ասում, մտի կառավաթի տակ, ասում է հիմա հաչա, ասում է խախ դու իմ վրա ես հաչում փաստորեն։ Հասկանաք, այս դրանք այդ նորմատիվային խնդիրները, որ մենք պետք է հասկանանք, որ մեր հասարակության մեջ այդ բարոյական նորմերը իրենք խախտված են բոլոր տարածքներում ու դրանք դրսևորվում են բոլոր ոլորտներում։ Հիմա այն ինչի մասին որ մենք խոսում ենք կամ ինչ որ ես առաջարկեցի քննարկման, պետք է հասկանանք ելքը որն է, ինչ ելք պետք է հիմա մենք փնտրենք, գտնենք, որպեսզի հասարակությունը կարողանա այս վիճակից դուրս գա։ Տրադիցիոնն ասում է կրթել, սա գիտեն, բայց ցավոք սրտի մենք երեքից որևէ մեկը դպրոց չունի, որ կարողանա կրթի։ Համեցեք, ով ուզում շարունակի։ Ես կշարունակեմ, ուրեմն ես որպես հիմնակար ամբողջ այս բարոյականության իր ամբողջ համակարգում բոլոր դասակարգերում, թե զինվորական, թե քաղաքական, թե կրոնական տարածքներում կամ մշակութային, ամբողջը գալիս է ոչ ազատ լինելուց այդ անկողնային ինստիտուտից, եթե տունը մարդը սոված է ալնում, բառեր կա, որոնք որ չի օգտագործում ճիշտ տեղին, դուրս է գալի, պետք է դուրս գա կենթանել ատես, գնա ուրիշ տեղից օրինակի համար հաց հայթի ուտելու։ Եվ այդտեղից սկսվում է այդ դավաճանական գործընթացը։ Երկրորդ պարագայում մեծագույն նաև խնդիրը որտեղ այստեղ կայանում, մարմնավաճառության մեջ է կայանում։ Այսինքն ինքը ամբողջությամբ մարմնավաճառությունը հիմնական քանդման գործընթացն է, որ երկրում գոյություն ունի մարմնավաճառություն, այդ երկիրը բարոյապես զուր կա ուրեմն։ Եթե մեր երկրում Հայաստանում հələ գործում է մարմնավաճառությունը, նշանակում է կոնստիտուցիան փլվում է, ինքը քանդման գործիք է։ Հստակ այդ մեթոդով քանդվում է պետության ընտանեկան սյուները, հիմքերը։ Ամեն ինչին գոյություն ունի քանդելու մեխանիզմ։ Դա է, այսինքն դա պիտի վերացվի, մարմնավաճառությունը պիտի վերացվի։ Եթե չվերացվի, ինքը մնում է, որովհետև մի հատ լուսամուտ են թողել կամ միջանցք ասեմ թողել են ու մարմնավաճառության մեթոդոլոգիայով հստակ քանդվում է ամբողջ բարոյական ինստիտուտը, ամբողջ համաշխարհը գլոբալ խնդիր է։ Ու դա կա գրեթե բոլոր երկրներում մարմնավաճառությունը։ Եվ դա ինչա գալի, ինչա բերում հանգեցնում, որ եթե տունը սոված է մնացել, չի բավարարված չի, թեությունները բավարարված չեն, արդեն ինստինկտիվ մարմնավաճառություն, դեն ու տենց։ Գիտակույն խնդրի լուծման տարբերակը մեր թիրախն է կայանում, դիպուկ մարմնավաճառությունը։ Որովհետև եթե մենք քայլ ենք անում, օրինակ համար գնում ենք որս անելու, մենք պետք է հստակ հասկանանք, այո, ես կողմ եմ բնականաբար, Մկրտչյան ջան, ինչ որս պիտի անենք, հա, փոխաբերական իմաստով։ Դիպուկ մեր քայլը տանում է բան, մարմնավաճառության տարածք։ Ամբողջ խնդիրներն ինձ է գալիս, հագու կապից սկսված, հագու կապից։ Սա եկել է մարմնավաճառության այդ Ռուսիկով մանգալու պրոբլեմները։ Սա ընդդեից է եկել մոդան մարմնավաճառների միջոցով են բերել, ասենց ասեմ։
ոչ մի աղջիկ կամ բան չէր գնա տրոսիկով կանգնել օրինակ փողոցում կամ փորձարկումը տենց է արվել թեմա ինչ մեթոդներով արվել ստիպելով եւ այլ շատ մարդկանց դա այլ հարց է բայց դրդագույն խնդրեմ է այսօր որ պետքա լուծվի այսինքն լուծումը նորմալականով վերացվի տվյալ ինստիտուտը որպեսզի մի աչքը մարդու մի աչքը էության աչքը չմնա անդե երբ որ աչքը մնում է անդե արդեն այդ էներգիան ինստինկտիվ քաշում է Էներգիան քաշում է, գիտի, էությունները գիտեմ, ահա, բանը, սոված մնամ տունը տեղ կա, լավ, վсё, դա արդեն ու մեկը մեկին ասում է գնալ ստե ամենագերագույն խնդիրը որ գալիս է, սա հստակ գալիս է մարմնավաճառությունից, հենց հակու կապից սկսած։ Կապ ունի տղամարդեկին օրինակի համար, ամեն զգեստ նախապատրաստած է համապատասխան տեղի համար, բայց հիմա հանդերձանքը նենց է Եթե որ մարդը դուրս է գալի գործով տեղ գնա, կամ մոռանա ինքը ճանապարհին ուր է գնում, ուր պիտի գնա, որովհետև այնքան առաջարկվող մսի տեսականիներ կան։ Մսի տեսականիներ, բառից ինձ ուղիղ իմաստով։ Ու արդեն ոնց որ մարդու մեջ սկսում է այդ բանը, մտքերն առաջանում։ Ուզի թե չուզի, որովհետև լիքը գայթակղություններ են իրենք, ցանցեր են, ծուղակներ են։ Կամ ասում ենք չարի ծուղակներ կամ բելականություն տարբեր ձև կարելի է մեկնաբանել։ Բայց խնդիրը մի քայլով մենք պիտի այդ խնդիրը լուծենք, ես առաջարկում եմ։ Իսկ մի քայլով լուծելը դոմինոյի օրենքի նման է։ Այն դոմինոյը ոնց է, մի հատ կպնում ենք կտ ամբողջ ինստիտուտը քանդվում է, չէ՞, այդ ներրականությունը կամ բելականությունը կամ սատանիզմ ասեն, որպեսզի հասկանալի դառնա։ Դա է։ Երբ որ թիրախը կոնկրետ մենք վերցնենք ու թիրախավորենք այդ ինստիտուտին, չի ամբան կկարգավորվի։ Ամեն մարդ իր զույգին, ամեն մարդ, այս երկրագնդի վրա ամեն ինչը ստեղծված է զույգ, ձկներից, կենդանիներից, ամեն ինչից, ծառերն էլ անգամ ունեն զույգերով են, ամեն ինչը պատվաստվում է, օրինակն եմ էլի բերում, մի հատից ոչ մի բան չի ծնվում, դրա համար յուրաքանչյուր մարդը ունի իր կինը, երկի մեջ էլ մի կա, ամեն մարդուն մի հոգի հասնում է, ու դրա համար այսպես պրոբլեմներ էլի առաջացել հիմնական ու սկսում է բարոյական այսինքն այդ քանդման process-ը իսկ մենք որ ուզում ենք հարվածենք դիպուկ կետին դա հենց գնեզդոնն է էլի բունն է այդ ներանոցն է բունն է էլի բունն է որոնց տղամարդ հետ աղջիկ տղա խառը խշտիկ դա տարածումն է նաև հակու կապի վրա է սկսում ազդել հետո վարքագծի վրա է հակու կապը սկսում ազդել հետո խոսակցականի վրա է սկսում ազդել ու դրսևորումով վարքագիծ այսքան համեցեք մի նախադասություն քեզ ասեմ հետո դրան անդրադարձի խոսքը փոխանցենք Ալեքսանյանին համաձայն եմ քո հետ բայց նա ես ապրում եմ Գերմանիայում հետ ինչ որ դու ասում ես ես հիմա ուզում տեղափոխեմ Գերմանիայի վրա քո ասածը չի աշխատում Ես քեզ նկարեմ ցույց տամ հասարակացությունը, հատուկ քո համար գնամ նկարեմ։ Հատուկ տեսնես։ Ու բայց չասեմ որ սա հասարակացությունը 5 հատ շենք նկարեմ, ասեմ էսի, հետո ասեմ որն է հասարակացությունը։ Դու չես իմանա դա որն է։ Հաջորդը։ Այստեղ այդ ինստիտուտից որևէ նորմալ մարդ չի օգտվում։ Այդ շենքի տակով իմացողները չեն քայլում։ Եթե չենք տակով մեկը քայլում, ուրեմն չիմացողն է։ Ինքը չգիտի ինչ շենքա ու քայլում է տեղում։ Հաջորդը այս հասարակությունը գերմանական հասարակությունը մարդուն տվել է բավարար սոցիալական բազա, բավարար։ Եվ ով որ գնում է այդ ծառայությունները մատուցելու ինքը երկու խնդիր ունի։ Ինքը իր մարմինը վաճառում է։ Բարի ամենաբուն եւ լայն իմաստով նա չունի ապահովվածության, նա չի գնում չապահովվածությունից ելնելով։ Գերմանական պետությունը իր երկրի տարածքում յուրաքանչյուր բնակվողին, աշխատողին վճարում ամիսը 1000 եվրո։ Հասկանում եք, չէ՞ ինչ է կատարում։ Ուրեմն խնդիրը բացարձակապես այլ տարածքում է։ Մեր հասարակությունը պետք է կարողանա այդ խնդիրը դիվերսիֆիկացիայի ենթարկի, ուրեմն մենք քաղաքական անբարոյականության զոհեր ենք, ոչ թե սոցիալական։ Այս իմ դիտարկումը։ Հրամե շարունակի ու խոսքը հետո Ալեքս։ Այս ասեմ, հա։ Ուրեմն ամբողջ վարակները որ գալիս է, ամբողջ հիվանդություններից սկսած
այդ մարմնավաճառական ինստիտուտից է բխում ու սենց կորոնավիրուսի պես տարածում ամբողջ աշխարհը։ Հարցը նրան է ոչ թե Մկրտչյան ջան, Հայաստանում էլ տեղեր կա, որ ազեն աչքով մարդն այդ չի իմանա, այդ տվյալ տեղն է, թե տվյալ տեղը չի։ Խնդիրը կայում ամբողջ ինստիտուտը մեկի հետ շփվելու հետ կոնտակտը, որ քաղաքական տարածքներում գալիս է այդ բռնական, վիրավորական մարմնավաճառները ոնց են վերաբերում, այդ վարքագիծը, թե տղամարդիկ, թե կանայք, ովքեր որ օգտվում են, դրսևորում են շրջապատում եւ դա ազդեցություն է գործում քաղաքական էլիտայի մտածողության վրա, այսինքն քաղաքական էլիտան դնում է սկսում է մտածել։ Երբ որ դնում մտածում է մի հատ խոսքը բարձրացնում ազգային մակարդակով կամ ազգային ամբիոնից, դա արդեն իսկ այդ միտքը տարածում է, ինքը վիրուսի պես է, ամբողջ հիվանդությունների այդ բաների պատճառը որն է, այն մեկը այս քանի հետ գնաց, այն մեկը չգնաց, տղամարդկանց մեջ sense մի վիրուս գոյություն ունի, որ հաշվում են ով քանի անգամ է գնացել, ուրա գնացել, աղջիկների մեջ էլ մի ուրիշ վիրուս գոյություն ունի, էլի։ Եթե մենք բարոյականությունից ենք խոսում, եթե ընտանեկան ինստիտուտին հակաինստիտուտ գոյություն ունի, ամբողջ քաղաքական դաշտը այսօր սնվում է ընտանեկան ինստիտուտից։ Ամբողջ քաղաքական էլիտան, խաղացողները հստակ ամեն բան անում են ընտանիքի համար իտոգում, լավ մեծ ընտանիքի համար, որպես հայրենիքի մակարդակով ընտանիքի համար։ Ու եթե ընտանիքում այտենց բաներ կա, էլի այն նույն լափամանի բանն է, ինձ 10 հոգի խոսքի աղջիկ, այն 9 տղեկ։ Դրա համար այսօրվա դրությամբ ներկապային Հայաստանում տենդենսը ոնց է, հսկայական թվով զոհերի հետ կապված ինչ եղավ, աղջիկներ, ովքեր պետք է զույգավորվեն, որ սերունդափոխություն լինի։ Նույնն է տեղանքով այդ բառապաշարը արդեն իսկ բան, քաղաքական տարած, բայց այդ բառապաշարը լրիվ ստեղծված էր, որ մարդը ասի եւ այդ ընտանեկան ինստիտուտում անկողնային տեղ ազատությունը որ տված է, ընդ է օգտագործի, ոչ թե քաղաքական համար մեկ ամբիոնից։ Okay, քեզ հասկացա։ Հիմա այս ամբողջ այդ բարոյականության խնդիրը կառուցված էր մի միտք ասելու, որ հիմա կասեմ ու խոսքը փոխանցեմ Ալեքսանյանին։ Որն մարտի 24-ին ֆրանս-գերմանական հերոստանգերությունը քաղաքական ամենաբարձր անբարոյականությունը ցույց տվեց եւ հաղորդման ժամանակ Հայաստանի Հանրապետության քարտեզը չկար։ Ամբողջ տարածքը դրված էր ներկայացած էր որպես Ադրբեջան։ Հիմա նայ այս խնդիրը մեր հանրային տարածքում ինքը լուրջ դիվանագիտական խոսակցությունների նյութ չդարձավ եւ Հայաստանի ասենք արտգործ նախարարությունը Ֆրանսիա առաջ պահանջ ու Գերմանիա առաջ պահանջ չդրեց, այս ինչ եք դուք անում։ Ու դրա հետևանքով Գերմանիայի պրեզիդենտ Շտայնմայերը, որ Հայաստանում էր, հայտարարեց թե բանը մենք միշտ էլ գտել ենք որ Արցախը Ադրբեջանի կազմում է։ Հիմա այս դրանք քաղաքական անբարոյական դրսևորումներ են։ Ալեքսանյան, համեցի։ Ես երևի հենց այդ մտքի վերջին միտքը ուսալով մի հայտնի ասացված կասեմ, որ քաղաքականությունը դա նույն անբարոյականությունն է քաղաքական դաշտում։ Իհարկե, պարոն Սահակյանը բավականին երկար բացատրեց անբարոյականության, այսպես ասենք, մեխանիկան, հատկապես ընտանեկան պայմաններում, իհարկե համեմատես նաև կա բնական ընտանիք եւ կա ավելի մեծ ընտանիք, որը հենց հասարակությունն է։ Այո, բնությունը նախ չանդրադառնամ ուղղակի պարզ ճշմարտությունները, որ մարդկանց հազարամյակներ առաջ հայտնի են եղել, մի երկու նախադասությամբ ասեմ ու անցնեմ առաջ։ Մարդկությունը մարդկության ակունքներում, մարդկության զարգացման ակունքներում մարդը միշտ օգտվել է բնության օրենքներից։ Բնական է, ընտանիքը հենց այսպես ասած բնական համակարգն է, առաջին բնական համակարգը, երբ երկու տարբեր սեռեր միավորվելով ձևավորում են մի նոր համակարգ, որը կոչվում է ընտանիք եւ ինքը ապահովում է մարդկության շարունակականությունը, այսինքն այդ ընտանիքում ծնվում են երեխաներ, հետո գալիս է երկրորդ սերունդը, երրորդ սերունդը եւ այլն։ Ժամանակի ընթացքում ուրեմն ձևավորված ընտանիքները ուրեմն իրենք ներկայացրել են ամբողջական համակարգ,
Ես միշտ որպես բան ակնառօրինակ միշտ բերում եմ, որ հին ընտանիքները, նահապետական այսպես կոչված ընտանիքները ապահովել են ուրեմն ընտանիքի ամբողջական կառուցվածքը։ Ինչ է դա նշանակում, միանգամից ասեմ, նախկին ընտանիքները միշտ ունեցել են երաստիճան համակարգ, այսինքն նույն ընտանիքում ապրել են եւ տատն ու պապը, եւ ծնողները, եւ երեխաները։ Ինչի համար եմ դա համարում ամբողջական համակարգ, որտեղ ամբողջական համակարգում տեղի ունենում երեխաների ամբողջական դաստիարակության process։ Հիմա ինչ է տեղի ունենում։ Չեմ ուզում մյուս ծայրահեղությունից անցնել, բայց այո, երկու պատահական անձեր, որ նույնիսկ սերն չի նշում, ասում են սա առաջի ծնողն է, սա երկրորդ ծնողն է, ու մի երրորդ անձն էլ, որ ոչ մի կապ չունի իրենց սեռական կապ, ոչ մի սեռական կապ չկա այդ երեք անձանց միջև, սա էլ համարում են նրանց երեխան։ Սա ուղղակի ոնց ասենք աբսուրդի բան է։ Այնուամենայնիվ, ասենք դասական ընտանիքի մոդելին, դասական ընտանիքի մոդելը ունեցել է երաստիճան համակարգ եւ նորմալ դաստիարակություն։ Համենայն դեպս հազարամյակներ, մի քանի հազար տարի մարդկությունը այդպես շարժվել է առաջ։ Շարժվել է, կրթվել է, դաստիարակվել է եւ այլն։ Խոսենք բարոյականության մասին։ Նույն ընտանիքում ձևավորվել է նաեւ այդ արժեքները, բարոյական արժեքները, նյութական արժեքների, բնական ընտանիքը ունեցել է նյութական, այսպես կոչված ապահովության համակարգը, եւ այդ ապահովության համակարգի մեջ արդեն բարոյական օրենքները բաշխվել են ընտանիքի անդամների միջև։ Եվ ինչպես հիմա նույնը կարծում եմ, որ տեղ ունեցել նախկինում, երբ որ եղել են խախտումներ, շեղումներ այդ բարոյական ընդհանուր համակարգից, ուրեմն դա համարվել է անբարոյականություն։ Նույն այնպիսի երևույթներ, ինչպիսիք են ասենք դավաճանությունը կամ չգիտեմ ինչ-որ ընտանիքին որոշակի վնաս պատճառելը, բարոյական վնաս պատճառելը եւ այլն, տարբեր ուրեմն բնույթի երևույթներ են տեղի ունեցել։ Եվ եթե դա այդ մոդելը ընդհանրացնում ենք, վերածում ենք ամբողջ հասարակության մակարդակով, բնականաբար հասարակության մեջ արդեն ավելի մեծ ուրեմն հավանականություն կա, որ եւ այդ շեղումների ուրեմն քանակը եւ նրանց որակը արդեն բերում են որոշակի այսպես կոչված դեֆորմացիա, դեգրադացիայի։ Բայց ավելի շատ հասարակական հարաբերություններում այսպես կոչված ազդեցության այսպես կոչված մեխանիզմը գտնվում միշտ եղել է ինչպես ասում է ժողովուրդը այսօր էլիտայի ձեռքում կամ իշխանության ձեռքում, նրանք են ձևավորում այն սկզբունքները, այն օրենքները, որով իբր պետք է այդ հասարակությունը կառավարել։ Եվ դրա արդյունքում այսօր մենք ունենք քիչ առաջ որ շեշտեցի մյուս ծայրահեղությունը, այնպեսի ուրեմն ոչ բնական, աբսուրդ օրենքներ են ստեղծում, որը պիտանի չի, ոչ մարդկությանն է պիտանի, ոչ չգիտեմ, ինչի համար են դա ստեղծում, դժվար է ասել։ Երևի դա ստեղծում են արտահանելու համար, այսինքն իրենց թշնամի երկրների այսպեսի ներսից պարակտելու համար եւ այլն եւ այլն։ Հիմա ես ուզում եմ կենտրոնանալ այն անբարոյական երևույթների վրա, որոնք հատկապես ազդեցություն են ունենում մեր նման փոքր երկրների վրա։ Այո, մեծ երկրների վրա միգուցե չներեմ, այսինքն այդ մի քանի ԼԳՏԲ-ական համայնքները նրանք այնպես ազդեցիկ դերակատարություն չունեն։ Բայց մեր նման փոքր երկրներում դրանք շատ մեծ ազդեցություն են ունենում, այն աստիճան են նրանք ազդում հասարակության վրա, որ կարողանում են նույնիսկ այսպես կոչված համայնքներ ձևավորել։ Ինչ է նշանակում ԼԳՏԲ-ական համայնք, ես ուղղակի այդ բառի տերմինի վրա եմ զարմանում։ Այնուամենայնիվ դրանք ֆինանսավորվում են, որպեսզի դրանց միջոցով խնդիրներ լուծվեն։ Իհարկե միայն դրանով բավարարվել չի կարելի։ Խնդիրը շատ ավելի մեծ է, ավելի գլոբալ է, քան այդ անբարոյական էլեմենտները։
Ուղղակի այդ անբարոյական էլեմենտները արդեն պետության մեջ հանդես են գալիս որպես գործիքներ թշնամու ձեռքին եւ այդ գործիքների միջոցով թշնամին տվյալ պետության մեջ իրականացնում է որոշակի գործընթացներ։ Այսօր եթե մենք կարծում եմ որ շատ վերլուծաբաններ այդ միտքը ընկալել են, հասու են շատերին։ Տեսնում ենք որ նրանց միջոցով է որ իշխանությունները կարողանում են ուրեմն այնպիսի հակազգային գործընթացներ իրականացնել, ոչ միայն հակաընտանեկան, չգիտեմ, նաև հակազգային գործընթացներ, որոնք նաև պետության հիմքերն են խարխլում։ Ավելին ասեմ, պարզապես պետականության ուրեմն պետության ինչպես ասեմ պետության Մի բան ասեմ Դավիթ ջան, ես խնդիրը տես մենք շատ սիրում ենք ընդհանուր խոսել, խոհափիլիսոփական տար հասկացանք, ինքը օքեյ է։ Այդ սվոլոչները, այդ սրիկաները, Ֆրանսիան եւ Գերմանիան միասին իրենց հեռուստաընկերությունից անբարոյական առավելագույնը ցույց են տվել ու Հայաստանի քարտեզը չկա, Հայաստանը բացակայում է։ Հիմա ինձ հետաքրքիր է, ասենք, մենք, ասենք, կոմո ցավ չկա։ Ես շարունակեմ այդ թեման։ Մի քանի տարի առաջ, երբ ոչ թե հեռուստաընկերությամբ, այլ պարզապես Google-ով որոշակի, ասենք, ինֆորմացիայի փորձում ստանալ, տեսնում ենք, որ շատ հայկական անվանումներ արդեն գրված են ադրբեջաներեն։ Ես հիշում եմ, մեր մոտ մի փոքր շարժում սկսվեց քաղաքացիական հասարակության, ասենք, մի քանի հասարակական կազմակերպություններ բողոք ներկայացրեցին, բայց պետությունը չարձագանքեց։ Դա ուրեմն առաջի քայլը, ես արձանագրում եմ, քանի որ ես ինքս մասնակցել եմ այդ բողոքի ակցիաներին, այսինքն մեր հասարակական կազմակերպությունը նույնպես միացել է այդ բողոքին, բայց դա ուղարկվել է, չգիտեմ, ակցիաներ եւ պետական եւ ասենք միջազգային Հայաստանում գործող դիվանագիտական այդ անձնակազմին, այնուամենայնիվ դրանք ազդեցություն չեն ունեցել այն պատճառով, որ պետությունը չի աջակցել։ Այսինքն նույն բանն է տեղում ինչ որ Գներես այն կողմը որ պորնի կա, անբարոյական նրա համար որ այս կողմում բան չափալախտվող չկա։ Ահա, այ ամբողջ հարցը դա է։ Տես դրան հակառակ մեր թշնամի պետությունը ինչպեսի մեծ աղմուկ բարձրացրեց, երբ որ նույն Գերմանիայի նախագահը, չգիտեմ, դա էլ միտումնավոր էին արել, թե ինչ էին արել, Արցախի դրոշետ էր նկարվել։ Այնուամենայնիվ, տեսեք, բանի երկու կողմերը։ Մեզ ուրեմն այդպիսի բան են հասցնում, ապտակ են հասցնում եւ մենք չենք պատասխանում, բայց երբ որ պատահական նույնիսկ մենք չենք դա անում, մեր, ասենք, հյուրն է դա անում, բայց այնուամենայնիվ որ ասում եք կուշնուկուլ են դարձել մեր գլխին են ջրդել։ Ես չգիտեմ, ես այս մասին շատ եմ խոսել եւ նորից եկավ այն գլխավոր իմ համար գլխավոր մի թեմա, որ ես երբևէ ես ասենք վստահություն չեմ ունեցել մեր պետական մարմինների նկատմամբ։ Դա եղել է եւ սովետական տարիներին, դա եղել է եւ անկախությունից հետո եւ ցավալի է որ նա շարունակում է այսօր։ Իհարկե, եթե սովետական միության տարիներին այդպիսի բան լինում էր, մենք մի փոքր արդարացում ունեինք, դե ինչ անենք, ասում են մենք փոքր հանրապետություն ենք, ամեն ինչ Մոսկվան է թելադրում։ Այն ժամանակ հասկացանք, Մոսկվան այդ բոլոր հանրապետությունների գլխավոր մայրաքաղաքն է։ Բայց հիմա չկա այդ Մոսկվան։ Ավելի ճիշտ կա, բայց նա մեր պետականության մեջ դեր չունի, դերակատարություն չունի, մենք անկախ պետություն ենք։ Մենք Մոսկվայի հետ ընդամենը, այսպես ասած, բարի դրացիական հարաբերությունների մեջ ենք ընդամենը, պաշտոնապես եմ ես ասում։ Անկախ նրանից, թե Մոսկվան ասենք մեր թշնամիների հետ ավելի լավ հարաբերությունների մեջ է, քան մեր հետ դա երկրորդական խնդիր է, այսինքն տվյալ պահին երկրորդական։ Բայց նույնիսկ եմ ասում բարոյականությունը ավելի անբարոյականությունը սահմաններ չի ճանաչում հատկապես այնտեղ, որտեղ կա շահերի բախում,
Գլխավորը մարդիկ համարում են իրենց շահը, որտեղ կա շահ, ուրեմն բարոյականությունը մղում է երկրորդ պլան։ Մոտավորապես այսպեսին է եւ ընտանիքում եւ պետության մեջ եւ հասարակության։ Հասկացա, նայ, այս խոհափիլիսոփայություն 10 մարդ կլսեն, այն սովորական մարդը, որ ասենք մեջ կդզեմ, ասում եմ, մի հատ տեսնեմ ինչ կա, կասի էլի սկսին սրանք։ Այ խնդիրը բարձրացեցի Ֆրանսիայում, գերմանական անբարոյականությունը մեր նկատմամբ, հիմա հաջորդը Գյումրիու ավելացնում խոսքը փոխանցեմ Հարությունին։ Գյումրիում ընտրություններն են, կրիտիկական վիճակ է, մինչև ամսի 16-ը պետք է խնդիրը լուծվի։ Այնտեղ կոնֆլիկտ կա իրար հետ։ Հիմա հանրապետության երկրորդ քաղաքի խնդիրը մղվել է, չգիտեմ որ պլան, ու այդ մարդիկ չեն ուզում բարոյական դաշտում գան ընդհանուր հայտարարի։ Ու պրիտոմ քաղաքապետը, ով որ երկրորդ խոշոր ձայներ հավաքողն ինքը հանդես է գալիս կոմունիստական կուսակցության անունից եւ լոգոտիպով։ Դες էլ մի ուրիշ խնդիր է։ Հիմա այս խնդիրները, որ կապում եմ իրար, մենք ստանում ենք Գյումրիում մի հատ իրավիճակ, երբ որ առողջ մտածող մարդը չի կարողանում արդեն դիրքավորվի։ Ասում առողջ մտածող մարդը չկա որևէ չափանիշ, որից կարողանաս օգտվես։ Ըստ այնի Ֆրանսիայում, Գերմանիայում էր։ Իրենց բանով հիմա տեղափոխվեցին Երևան։ Ոնց ենք լուծում հարցը, Հարություն ջան, դու կրոնական տարածքում 3 տարի աշխատանք ես արել։ Որտեղ ենք մենք սխալվում, այ եղբայր, մի հատ ասա մենք հասկանանք մեր անելիքները։ Հանրա, դրամ է։ Օրենքը չկատարելով, Մկրտչյան ջան, օրենքը չպահելով ու չկատարելով։ Եթե անգամ ամենատարական օրինակը բերեմ, մարդը մի հատ բան ասում ու չի անում, դա արդեն դուրս է գալիս ինքնահարգանքի տարածքից։ Այսինքն մարդը ինք իր խոսքը չի հարգում, իր որ բերանից դուրս է եկել չի հարգում։ Խոսքը գործ չի դառնում, ընդ ներդաշնակություն չի կարող լինի։ Դրանից է գալի։ Հիմա նույնը օրինակն եմ բերում։ Ճանապարհային երթևեկության մեջ ավտոմեքենան թույլատրվում է 250 կմ/ժ գնա։ 1 ժամում գնա 250 կմ արագությամբ։ Թույլատրել է ավտոմեքենան, թույլատրում է ավտոմոբիլը։ Բայց դա կարելի է, բայց նախ Պողոս Առաքելն ասում է մարդուն ամեն ինչ կարելի է, բայց ոչ ամեն ինչն է օգտակար։ Սկսենք այս մասով, էլի։ Հիմա եթե մարդը այդքան արագությունը գերազանցում է, ճանապարհային նշանի օրենքները չի պահում, այսինքն այդ օրենքը չի գործում։ Մյուսների անդորը ավտոմատաբար խանգարում է արդեն։ Ավտոմեքենայով ընթացողները, ավտոբուսեր են գնում, մարդիկ են ընթանում։ Ու այնտեղ ինչ է տենում, այս ավարիաները, բաները ինչի տևանքն է, օրենքը չպահելու, նույնը կրոնական տարածքում, նույնը քաղաքական տարածքում, եվրոպական այդ երկրում որ նշեցիք ինչա տեղի ունեցել քաղաքական, այդ որ Հայաստանի բանի տեղը, քարտեզի տեղը, Ադրբեջանի քարտեզն է։ Իրանց իրավունքն է, ինչ ուզում անում են, իրանց տարածքն է էդի, կուզեն ում ուզեն կնկարեն պրինցիպի, որովհետև չի գործում օրենքը։ Իսկ դավաճանությունը սկզբնական բանով հենց եկել է անբավարարությունից, երբ որ տղամարդը կապ չունի, ուտում խմում են, բա մի հատ չեթանք լևի, տոնայնությամբ եմ էլի ասում։ Всё, ընդ գնում, այսինքն բան ու գործ չկա էլ անելու, սա երկերը երկված է, լևին է պակասում էլի։ Դրա համար էլ այս խնդիրները կա, միմյանց հարգանքը չկա, նույնը քաղաքական տարածքում։ Խոսքը մեկը մեկին փոխանցի, մեկը մեկին լրացնի, թեմայի շուրջ խոսել է էլի։ Ուշքում ուտեն, խմեն, քեֆ անեն, всё, գնան լևի։ Հիմնական տարածքը տենց է։ Ուրիշ մարդի ապրում է մի նպատակով, գլխավոր նպատակներից մեկն ասեմ։ Տղամարդը եւ կինը, աղջիկը, որ գտնի իր զույգին։ Մեծագույն կյանքի իմաստը կայանում է մարդու նրանում, որ տղամարդը գտնի իր զույգին եւ կինը գտնի իր զույգին, աղջիկը։ Նոր այդ սիրո շուրջ կառուցվում է ամեն բան։ Ամենամեծագույն խնդիրը, որ մարդը ասում է ու չի անում։ Դա արդեն իսկ բարոյական նորմերից դուրս է։
Ոնց որ հիմա ինքնստինքյան ինքնահարգանքը կորում անդեր։ Մարդը ինքն իրան չի սկսում չհարգել։ Որտեղ գիտի ինքը մարդու հիմա ինձ բան են խոստվել, օրինակն եմ ասում, պիտի զանգեն ինձ, չեն զանգում։ Հիմա ես ինչքան էլ իրան ասեմ ձևական, հա, ես քեզ հարգում եմ, դու մեր բարեկամն ես, մեր գործընկերն ես եւ այլն, օրինակն եմ բերում պայմանական, բայց փաստացի կա իմ տարածքում ստեղ որտեղ գտնվում եմ։ Բայց ինքը ասել է կզանգեմ ես քեզ։ Հիմա ինքը ինչքան էլ արդարացում գտնի, որ ինչի չի զանգի, всё равно արդեն իմ կարծիքը ես ժամերով սպասել եմ այդ ժամին, որ ինքը զանգի, ու ինքը չկա, ինքը բացակայ է։ Всё равно ինքը խախտում է բարոյական նորմերը։ Այսինքն իմ ժամանակից տրամադրում է ուրիշի համար, որ ինքը խոսք էր դե պետք է զանգի ինձի, իմ ժամանակը վերցնում է ուրիշի հետ մի ժամերով օրինակի համար գործ անում, բայց չէ որ այդ մի ժամանակի մի մասը իմ հետ պետք է գործ անել։ Ես էլ ինքնստինքյան դոմինոյի պես է մեկ այլ մարդու են բան խոսել, որ պետք է անեմ, ես է դուրս գալիս, ես է սուտ եմ դուրս գալիս։ Դրա համար էսի ստի կայսրությունն է, գործընկերներ, էսի համաշխարհային համալիր խնդրեմ է, էսի բելականությունն է։ Դրա միակ լուծումը պարզ ասում եմ, կանգնել Հայաստանի Հանրապետության համար 1 ամբիոնից ամբողջ երկրագնդի առաջնորդների հետ խոսալ պրամով բաց կոնտեքստով։ Այդ իրանց շախմատը արդեն ստե հասցրել։ Այդ ժամանակ երևա շախմատը որն է ալնում։ Ես էլ որպես մարդ հոգնել եմ արդեն, այս սիստեմից արդեն, պրոստը հոգնել եմ ես ինքս էլ հոգնել եմ։ Այս է խնդիրը։ Ուրիշ չեն կա, նես չէ, մի ծակը փակում ենք, այն մի ծակն է, սա խնդիր է ախր։ Այսինքն դու գնում ես ապստամբության ճանապարհով, գնաս ապստամբության։ Մգրչան ջան, ապստամբությունը, եթե դա համարվում է ապստամբություն, թող համարվի ապստամբություն։ Կարևորը ես ասում եմ իրականությունը, թեպետ ինձ համար, հիմա երկրները պատերազում են իրար։ Ամբողջ երկրագնդում ովքեր որ այս արժանամակարգը կընդունեն, իրական այս բելական դժոխային արժեքներից ասեմ դուրս գալը, մարմնավաճառությունը կողմ կլինեն, որ վերանա, որ ամեն տղամարդ գտնի իր զույգին այսօր, այսօր տղամարդուն ինչ է հետաքրքրում, իր զույգին գտնի, կինը իր տղամարդու երջանիկ ապրեն, մնացած ամեն ինչը ինչ որ աշխատում է, ուտելիք բան բերի տունը երջանիկ ապրեն առանց հոգս, դա է խնդիրը։ Սարքել են մի հատ եսին ինչ։ Հիմա այդքան մարդիկ, որ սպանում են պատերազմում, միլիոնավոր, հազարավոր մարդիկ են մանում, ոչ մի բան, դուրս է գալ ես ապստամբություն, եթե դա ապստամբություն է, պրոբլեմ չի, պահը գա, եթե պետք լինի, ես ոչ էլ կարիք ունեմ, անգամ ես ուզում եմ ամեն ինչին գործունեությունը դադարեմ, ուղիղ ասում եմ, որովհետև ես ինքս այսենց հոգնել եմ, պահը կգա, կասեն Հարություն ջան, եղբայրաբար, պրոբլեմ չկա, ասել ես, համար 1 ամբիոնը հես է, ինչ եմ ասում համար 1 ամբիոնից, հմեկի, որովհետև կարենամ ժուրնալիստների միջոցով ամբողջ աշխարհի հետ խոսել, որովհետև այս խնդիրը ամբողջ աշխարհում է ողբերգությունը, ընտանեկան ինստիտուտը, քաղաքական տարածքը, գյուղատնտեսական, բարակ կորոնավիրուսի պես սփռված է։ Ընդդեմ պետք է որոշվի, ուրիշ ջերք ես չեմ տնում, արդեն իմ համար ջուր ծեծոցի է այս ելնում։ Մի օր սրա մասին ենք խոսում, մի օր սրա, բայց սա պրոբլեմ է։ Խնդրեմ համեցեք գործընկերներ։ Ալեքսանյան, համեցի։ Ես որոշեցի կենտրոնանալ մենակ հայկական հարցի վրա եւ հայկական հարցը ներկայացնել անբարոյականության աշխարհի անբարոյականության նկարագիրը, կերպարը։ Իհարկե մենք բոլորս նույնիսկ այն հասարակ մարդն էլ տեսնում է, ինչքան անբարոյական է այս աշխարհը, ինչքան հասարակ մարդը իհարկե այդքան չի խորանում, ասում է, ինչ անարդարություն է մեր ժողովրդի նկատմամբ կատարվում։ Ամենամեծ ուրեմն անբարոյականությունը այն է, որ 100 տարի է ցեղասպանությունը տեղի ունեցել, բայց մինչև այսօր չկա դատաստան, չկա։ Այսինքն մի բան էլ լավ է, կարող ես շարունակել, հիմա պաստորեն ոնց որ այդ էստաֆետը հանձնված է Ադրբեջանին եւ Ադրբեջանի միջոցով մնում այս մի փոքր մնացած մասի վրա են փորձում այդ էքսպերիմենտները։ Ուրեմն ես այստեղ մի միտք եմ ուզում ճիշտ այդ միտքը ես լսել եմ տարբեր այսպես կոչված քաղաքական մեկնաբաններից
չգիտեմ, գործիչ չեմ ուզում ասել, տարբեր այսպեսի մտքեր են սպրտում երբեմն համաշխարհային քաղաքականության մեջ, որ հին ազգերը իրենց վառել են, տեսեք ինչ են ասում։ Ավելի լավ է մենք գործ ունենանք երիտասարդ ազգերի հետ։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Հին ազգերը, որ բավականին, այսպես կոչված, հզոր հիմք ունեն, արմատներ ունեն, ներդրում ունեն այս համաշխարհային քաղաքակրթության մեջ, լումա ունեն, ամեն ինչ ունեն, դա ձեռ չի տալիս աշխարհի կառավարողներին։ Նրանց ավելի շատ ձեռ է տալիս ձևավորել մեր ստից նույնիսկ անուն չունեցող։ Չգիտեմ, հերո չգիտեք, հենց մեր անասուն հարևանների մասին եմ ասում։ Մի հատ արհեստական աշխարհագրական անունը վերցրեցին, դարձրեցին պետության անուն։ Ինքն մի քանի, ասենք, ոնց որ իր նախորդը Թուրքիան, մի քանի ազգերի խառնուրդ է։ Կապ չունի, որ հիմքը, ասենք, այդ թուրքմեն ոչկատու ցեղերն են եղել, կամ չգիտեմ, օսմանցիներն են եղել, դա երկրորդական խնդիր է։ Կարևորը որն է, որ հավաքական մի ուժ են գտել, այդ ուժին բերել են, ասենք, արևմուտք, որպեսզի դրա միջոցով արևմուտքը կարողանան կամ կործանել, կամ արևմուտքի վրա իշխել, կամ արևմուտք։ Ամեն դեպս այդ ուժը երկար ժամանակ մնաց արևմուտքում, հետո մի կերպ Եվրոպան հասել դրանց ազատված շպրտեց, հիմա էլ պատնեշում է։ Ինչևէ, հիմա էքսպերիմենտի երկրորդ մասը։ Քանի որ այդ դեռ շարունակությունն է, հենց ցավոք սրտի այդ ամբողջ process-ը տեղ ունեցավ հենց մեր հողի վրա, մեր հայրենիքում, մեր պատմական հայրենիքի տարածքում տեղ ունեցավ։ Ես հիմա չեմ ուզում քաղաքական կամ պատմական վերլուծություն անել, համենայն դեպս մի ինչ-որ անասնական կարելի ասել հզոր պետություն այդ անասուններին հուշեց, ասեց ձեր գլխավոր թշնամին հայերին ոչնչացնում եք եւ դուք ստեղծում եք մի պետություն, դառնում եք, ասենք, այդ տարածաշրջանի ոնց որ իրենց ձեռքի գործիքը։ Եվ դրանք գնացին այդ ճանապարհով։ Բայց իհարկե դա մեծ խնդիր է եւ չկարողացան միանգամից մեկ քայլով լուծել, արդեն հիմա կարելի ասել երկրորդ, երրորդ, չորրորդ քայլերն են կատարում։ Այն ինչ որ ոնց որ ասում են հայ թուրքը արեց, հիմա դա փոխանցվել է որդի թուրքին, որդի թուրքը Ադրբեջանն է։ Ես միշտ իդեպ ասեմ, դեռևս խորհրդային տարիներից դա համարել եմ հայր ու որդի։ Թուրքիան հայրը, Ադրբեջանը որդին, կապ չունի, որ որդին գտնվում է մի ուրիշ տան մեջ, ուրիշ ընտանիքի մեջ։ Դա ոչ մի կապ չունի, կարևորը դա Թուրքիի ստեղծած երեխան է, ասենք ռուսի տարածքում, ռուս-թուրքական երեխան։ Ինչև է։ Եվ տեսնում եք նրա հզորությունը։ Հիմա ով է նրան այսպես ոգևորել, ով է, չգիտեմ, երաշխավորել, ով է, չգիտեմ, ինչ արել, որ նա ձեռնոց է նետում, ասենք, ոչ միայն մեզ ոչնչացնելու այս ճանապարհին է, այլև ձեռնոց է նետում մեր նմանը, մեր, ասենք, հին պետության վրա, ասենք, մեր հարևան Իրանի մասին է խոսքը, այդ չեմ ասում, ասենք, տարածաշրջանի մյուս հնագույն ժողովուրդների վրա, որոնք համանուն դեպս հազարավոր տարիներ այս մոլորակի վրա ապրել են, ստեղծել են իրենց հայրենիքը, գոնե հայրենիք ունեցող։ Իսկ այս անհայրենիք հավաքածուն այսօր դարձել է աշխարհի ղեկավարների ուշադրության կենտրոնում, այս սա է ինձ ավելի շատ անհանգստացնում, սա անբարոյականությունը հենց այստեղ է, այսինքն անբարոյական խնդիր են դրել իրենց առաջ եւ այդ անբարոյական խնդիրը փորձում են իրականացնել մինչեւ վերջ։ Ու մենք հայտնվում ենք ինչ է, ոնց ասում են, ճախվում ենք մեր մեջից, չգիտեմ, իրար ենք մեղադրում, իրար հետ ենք քաղաքացիական, չգիտեմ, ազգամիջյան պատերազմներ ենք մենք ներսում իրականացնում, իսկ դրանից օգտվում են մեր թշնամիները։ Ուրեմն այստեղ բարոյականության խնդիրը այնքան կարևոր խնդիր է, որ մենք պետք է կարողանանք տարանջատել։ Ուրեմն մենք պետք է ոչ թե այսօրվա իշխանությունների նման մարդկանց բաժանել սևերի, սպիտակների, նախկին ներկա, այլ պետք է բառից բուն իմաստով, բարոյականներ եւ անբարոյականներ, կամ դավաճաններ ու հայրենասեր։ Շնորհակալ, մենք արդեն մի ժամի չափ խոսում ենք։ Թեման, որ բարձրացրել են, ես մի բան եմ հասկանում, որ լրջագույն խնդիրների մեջ նաև այս սեգմենտում խնդիր ունենք, իհարկե Հորքյան դժգոհություն ունի, ասում եմ, ամբերություն չունենք սպասելու, որ հարկոր են գործողություններ անել, Հարություն ջան, իմ
երկար տարիների փորձը որ ես ունեմ, մի բան կա, համբերելու մեջ է ամբողջ պրոբլեմը, ով ինչքան է համբերում, այս առաջինը, և երկրորդը ինչ ծրագիր կա իրականացնելու, մենք մինչև հիմա համբերել ենք ժողովուրդը կամ մենք որպես անհատներ մտածելով, որ որևէ մեկը պետք է մտածի ազգի ապագայի մասին, հետո բանից պարզվել է, որ մենք համբերում ենք, որ այդ մեկը պետք է գա, այդ մեկը չի գալիս, մեզանից յուրաքանչյուր պետք է պատասխանատվություն վերցնի իր մասով ու սկսի ձևավորել իրականությունը, նոր իրականությունը, մենք այդ նոր իրականությունը ձևավորողներից մեկն ենք, մենք համաձայն չենք հին իրականության հետ, մենք փորձում ենք մեր միջոցները միացնել իրար ու ձևավորել նոր իրականությունը, սա է այս պահին ինչ-որ մենք հնարավորություն ենք անելու, ես վստահեցնում եմ հրապարակից խոսելու հնարավորություն յուրաքանչյուրն ունի, բայց ինքը չի ազդելու պրոցեսների վրա, քանի որ ձևավորված չի հակակշիռը, սա օրական խնդիր կա, հակակշիռը պետք է լինի, հիմա մենք այդ հակակշիռն ենք ձևավորում, հարցը կարելի է սանում, եթե շախմատի տարածքով, որպես քաղաքականությունը, որպես շախմատ գոյություն ունի թագուհի, թագավոր, աֆիցերը, որը պաշտպանության նախարարությունն է, մյուսը ոստիկանության պետն է, նախարարն է եւ մասամբ կողքի կառույցները։ Հիմա լավ հասկանալով, որ անգամ անհատին դնենք այդ շախմատի տարածքի մեջ, անհատ մարդուն, կտեսնենք, որ իր միտքը ուզում է տրոն իշխանություն, շախմատ այնքան լավ մեր մտքի կառուցվածքի մարդաբանության տարածքից ցույց է տալի, որ ձգտում է թագավորության, այսինքն հաղթանակ տոնելու, դա սպորտի մեջ է դրսևորում ամենտեղ, ավտոգոնկաների ժամանակ է, ամենտեղ դրսևորում է։ Հիմա որ ասում ես ապստամբել, հիմա դե երկու տարբերակ կա, կարամ ես արդարացնեմ, որ ապստամբություն է, կարամ արդարացնեմ, որ ապստամբություն չի, իմ ասած տարբերակը։ Հիմա հարցս ինչու՞մն է կայանում, եթե բոլոր պետությունները ուզում են հաղթած լինեն, իրենց արժեքը թելադրեն աշխարհին, մենք ինչի չենք կարող այդ ամեն ինչը անենք, մեզանից լավ տղա են անողները, սենց հարցը տամ։ Տեսագրությունը ես միացրել եմ, նորից տեսագրում եմ քո հարցը։ Խնդիրը հետևյալն է, որ յուրաքանչյուր ծրագիր իրականացնելու համար հարկավոր է հայտնվել այն կառավարական տարածքում, որտեղ որ այդ ծրագրերը հնարավոր է իրականացնել։ Եթե դու ասում ես, որ հարկավոր է Հայաստանում բերել փոփոխության, ուրեմն պետք է Հայաստանի փոփոխությունների լծակները հասնեն քեզ։ Դու կարողանաս լծակներ ունենաս քո ձեռքին։ Մենք հիմա այս ինչ որ ունենք, մեր քննարկման հնարավորություններն են, ավելին չի։ Յուրաքանչյուրը ցանկանում, բայց մեզանից յուրաքանչյուրը ինքը չունի քաղաքական ռեսուրս, որպեսզի կարողանա փոփոխություն բերի։ Դրա համար Գյումրի օրինակը բերեցի, չէ՞։ Մեր աչքի առաջ է, չէ՞, երբ որ առաջինը պարտվեց, երկրորդը չի հաղթել։ Առաջի տեղ կառավարվող ինստիտուտը, քաղաքացիական պայմանագիրը ինքը պարտվեց, երկրորդ տեղում եկավ կոմունիստական կուսակցության ներկայացուցիչը Վարդան Ղուկասյանը, որը չի հաղթել։ Այս խնդիրը բանն է, իրականացնելու համար պետք է տեսական դաշտից տեղափոխվի գործնական դաշտը։ Գործնական դաշտում պետք է կարողանանք ապահովել կոնսոլիդացիա։ Երբ որ այդ կոնսոլիդացիան ապահովեցինք, խոսքով, գործով, ասելով, անելով, այդ դեպքում հնարավոր կլինի նաև ռեալ ազդեցություն գործել պետության ինստիտուտի վերափոխման վրա։ Ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում։ Առանց կոնսոլիդացիայի հնարավոր չէ, այսինքն զորոյի սկզբունքով փոփոխություններ բերել Հայաստանում բացառվում է։ Դա մենք պետք է գիտակցենք, որ կոնսոլիդացիայի մասին ենք խոսում։ Հիմա ինչ արագությամբ տեղի կունենա, ես չգիտեմ, բայց առանց դրա հնարավոր չի։ Դա որպես իմ դիրքորոշում։ Համեցի, ասա ու սրանով ամփոփենք։ Ես միանշանակ կողմ եմ, ես խոսում եմ նրա մասին, որ ամբողջ ծրագրերը լինեն մեր ձեռքում ընդհանուր, նոր այդ ժամանակ։ Բայց քեզ պետք է վստահեն։ Դու վստահություն չես ներշնչում, ոչ ես,
ոչ էլ Դավիթ Ալեքսանյանը, հասարակությունը չի վստահում։ Անձնական տարածքից մենք խնդիրը պետք է տեղափոխենք հասարակական դաշտ եւ այդ հասարակական դաշտում քու ելույթները պետք է վստահություն ներշնչեն եւ ապահովեն կոնսոլիդացիա։ Դրա համար Բգրչյան ջան, եթե չեն վստահում, այսքան շատ մարդ մեզ դիտել է, լսել է, ես որ ասեմ, քեզ չեն վստահում, քու անձը նկատի չունեն։ Ես ասեմ, ինձ էլ չեն վստահում, Դավիթ Ալեքսանյանն էլ չեն վստահում, այստեղ խնդիրը անց հարաբերություններին չի, հասարակական կոնսոլիդացիան, երբ որ կավարտվի, ու մենք կարողանանք այդ նժարի վրա ունենալ գոնե մի 50%, դա նշանակում է վստահություն, մարդիկ, ընտրություններ, վստահություն, կոնսոլիդացիա։ Դրա մասին է խոսքը, ոչ թե որ ասեմ չեն վստահում, ինչ ես անում, որ քեզ դու անվստահություն բանանես, դրա քաղաքական տարածքում կոնսոլիդացիայի միջոցով հզոր վստահության մթնոլորտ ստեղծելն։ Սա է ստեղծությունը։ Հիմա ես ասելու բան չունեմ էլ, այս փուլի համար ասելու բան չունեմ, հստակ դիրքորոշումը ասեցի, որ քաղաքական խաղը այսպեսին է, հստակ շախմատա ու ամեն դեպքում ուզում է հաղթանակ տոնած լինի, կապ չունի թե ինչ մեթոդոլոգիայով է դա անում, բառը իմաստով դրան է գնում։ Հիմա իմ ասած տարբերակ իմ առաջարկածնել ազմից անգամներ ասել եմ, չեմ զլանա նորից կասեմ, ովքեր որ չեն լսել, թող իրանք էլ իմանան։ Մենք առերեսուն ենք ունենալու աշխարհի բոլոր երկրի պրեզիդենտների հետ հեղաշրջումից հետո։ Եթե մարդ կա, որ այդքանը գիտակցում է ու հստակ համոզված է, որ ոչ մեկին չի պարտություն չի ունենա, ոչ մեկին պարտություն չի անա, որ դուդուկը ոնց չասենք, եթե Անգլիային պարտվան, դուդուկը ոնց չի պարելու։ Եթե պարտություն չի ունենա, ես կողմ եմ, գամ իմ չափով ես արդարացումը կտամ կհիմնավորեմ։ Եթե չէ, ուրեմն թողեք դա ես անեմ։ Իմ առաջարկած տարբերակը դա ես պատրաստ եմ։ Ես գիտեմ իմ ուժերի վրա, ես վստահ իմ խնդիրը ժողովրդի հետ չի։ Ես մարդկանց հետ ինչ ամեն օր մարդիկ հոգսերով պատը ռեմոնտ անեն, ճանապարհ սարք, այդ մարդկանց հետ ես ինչ հարց ու պատասխանի մեջ մտնեմ։ Ինչ դիսկուսիայի մեջ մտնեմ քաղաքական թեկուստայի հետ մարդը հազիվ հասցնում է տոնը մի կտոր բան բերի ուտելու, օրինակն եմ էլի ասում։ Խնդիրը օծին պետք է գլխից բռնել կամ օծերին։ Իմ ասած տարբերակը էս է։ Հասկացաք ես, դիսկուսը կտրել չի լինում, բայց բերեք սրանով ամփոփենք ու հետո կշարունակենք։ Շնորհակալ եմ ձեզ, սրանով բերեք մենք ամփոփենք, սահմանափակենք այսօրվա մեր խոսակցությունը, դժվար թեմա է, շատ ծանր թեմա։ Այս թեման կարելի է ժամերով խոսել, շատ ծանր թեմա է։ Լավ եղեք, հաջողություն եմ ցանկանում բոլորիս, բարի գիշեր, ցտեսություն։